ազգագրական պարերի մասնակետ, Կարին Ավանդական երգի պարի խմբի գեղարվեստական ղեկավար, Հայաստանի մշակույթի վաստակավոր գործիչ Գագիկ Գինոսյանը. Անգինոսյան, ուրախ ենք ողջունելու ձեզ Կալիֆորնիայում և շնորհակալություն Իլուսի տաղավարում հյուրընկալվելու համար։ Այսօր մեր լուսարձակի ներքո հայ ավանդական պարն է, որ մեր մշակույթի ամենավառ արտահայտումներից մեկն է և ամփոփում է իր մեջ մեր ազգային դիմակիցը, մեր ազգային առանձնահատկությունները։ Շատ ուրախ ենք ձեզ այսօր այստեղ տեսնել։ Գիտեմ, որ կիբեռնետիկ եք մասնագիտությամբ, հետաքրքիր է թե ինչպես եք ավանդում կիբեռնետիկայից մինչև ազգագրական պարը։ Ինչպես օգնաց, հա, այդ կիբեռնետիկան, այսինքն պարնկան ընդհանրություններ, ինչ-որ մի մակարդակում։ Ընդհանրապես, ինչ է ֆիզիկա, դա բնության օրենքներն են, մեր շրջապատող բնության օրենքներն են։ Եվ անատոմիան էլ մեր մարմնի օրենքներն են, ինչ է անատոմիան, ինչ շարժ ու ձև ունի, կառուցվածքը, ոնց կարելի պտտվել, թռնել և այլ։ Մարդը պիտի երկու այդ ֆիզիկան էլ իմանա, եւ իր ներքին ֆիզիկան եւ արտաքին ֆիզիկան։ Այս տեսանկյունից ամեն մի պար, ամեն մի պարակալ շարժում, ամեն ինչ հստակեցվել է ֆիզիկայի միջոցով, մաթեմատիկայի միջոցով, այսինքն հիմնավոր, նույնիսկ այն բառը, որ գրառում ես տարեց մարդուց, պիտի կարողանաս հիմնավորես մարդու ֆիզիկայով եւ մեր արտաքին ֆիզիկայով, այսինքն ինչի ողանկյան երանկյան ներքնաձգի քառակուսին, հավասար կողմերի քառակուսու գումարին։ Դա Պյութագորեսը չի հայտնագործել, ինքը ընդամենը գտել է օրինաչափություն, ինքը չի օրինել, դա աշխարհում կար, այդ առաջին մարդն էր, որ բացահայտեց դա, և սրանից 2000 տարի ավել առաջ և 2000 ավել կիլոմետր են կողմ էստեղից մարդը գտել, բայց չեն կարողանում պրծնենք դրանից, որովհետև այդ օրենքը անկախ մեզանից և անկախ Պյութագորեսից կա, այդ օրինաչափությունը բնության մեջ կա, և տգիտություն է գնալ դրա դեմ, իմաստություն է լինել դրա այդ ներդաշնակ և օգտվել այդ գիտելիքից։ Հիմա հայկական պարարվեստում բազում նման օրինաչափություններ է հայտնաբերվել այս տարիների ընթացքում, տասնամյակների ընթացքում, և դրանք պիտի կանոնակարգված լույս աշխարհագրքի տեսքով, և հիմա նախաբանի վրա, նախաբանի աշխատանքները ավարտել ենք, կարծում եմ 2-3 տարի լուրջ պրպտուն առաքելություն կա դա լույս աշխարհ բերելու համար, որը սակայն կանոնակարգի, մենք գիտենք Այբուբենը Մաշտոսն է գրել, բայց ուղագրության կանոններն էլ է շեշտը, բութը, ստորակետը, և ինչպես գրել ստորակետը, երբ դնել բութը, շեշտը, և որտեղ դնել, չէ, շեշտը պիտի դնես վերջին վանքի վրա հարցականը, այսինքն այս ամեն ինչը պիտի կանոնակարգվի, որպեսի տարընթերցում չլինի, թե սա է ճիշտ, թե սա է ճիշտ, սա տիեզերական գիտելիք է, հայկական պարը իրականում ինքը հոգու տիեզերք է, և ես չէ, որ պիտի ասեմ, դրա մասին վաղուց հայ մարգարե Կոմիտասն է ասել։ Եվ դուք էլ ասում եք, որ հայոց պարը աղոթք է, և թույլ տվեք ընթերցել ձեր խոսքերից, դուք ասում եք, երբ պարն աղոթք է դառնում, և բեմ խորանի վրա սկսվում է ազգային պատարակ, այդ ժամ մարմնի յուրաքանչյուր շարժում վերածվում է հայոց հոգու մերոնովոծված աղոթամրմունջ բառի, շատ գեղեցիկ և տպավորիչ բառեր։ Իրականում նաև հետագայում մեկ այլ մարգարե ինձ համար իմ վերջին բացահայտած մարգարեն Կոստան Զարյանը շատ հետաքրքիր մտքեր է ասել, և հիմա իր թորան հետ, իր օգնական Դիկինսեդայի հետ փորձում եմ ուղղակի բացահայտեմ այդ մարդը երբևէ պարել է, որ այդպես զգացել է պարը, որտեվ այդքան ճշգրտությամբ ես աշխարհի 100 մեծերի սկսած Լուկյանոսից երկրորդ դարի, հռոմեական պատմիչի երկրորդ դարից սկսած մարդկանց կարծիքները պարի մասին, ես այդքան խորքային վերլուծում, թե ինչ է պարը, ես չեմ տեսել, ինչ որ գրել է Կոստան Զարյան։ Անգամ Կոմիտասինը իհարկե մարգարեություն է, բայց այդ ոչ այդ ներքին կառուցվածքի բացահայտում, որ ահա որ կարևոր բան է, և կարծում եմ, որ մարդը, որ չի կարդացել Կոստան Զարյանի միտքը, թե ինչ է պարը և ինչ ազդեցություն ունի, ցեղը գերազանցապես ռիթմ է, այն կշռույթային ինքնուրույնությունը, որ դրված է նրա շարժու ձևի մեջ, և երբ պատահում է, որ հանգամանքների բերումով ցեղը ազգը կորցնում է իր կշռույթային ինքնուրույնությունը,
չեմ ասում եք դեր կխոսենք կշռութային ինքնուրույնը, դա ռիթմիկ ինքնատիպությունն է։ Եվ երբ պատահում է, որ հանգամանքների բերումով նա կորցնում է կշռութային ինքնուրույնությունը, դա նա դառնում է խառնածին քանակ։ Ավելի վատ վիրավորանք կարծում եմ չկա։ Նա դառնում է խառնածին քանակ բոլոր հոսանքներին պատկանող, ենթարկվող եւ ոչ մի հոսանքի պատկանող։ Բոլոր բարերը պարող, բայց մշտընջենապես մերկ եւ անպար։ Եվ մեկ երկու բարբերություն ներքև ասում է, եւ այս քաոսը մի հրաշքով կարող է վեճ դրվել, եթե ցեղը ազգը վերադառնա իր բարին։ Ոստան Զարյանը, ես հիմա Նյու Յորքից գիրք գնեցի Վարդան Մաթոսյանի, չգնեցի, նվիրեց, գնացել էի, որ այդպես դեմքով ճանաչեց, ես եմ ուզում էի գնել այդ գիրքը Ոստան Զարյանի շուրջ, թե այդպես գիրքը ուղակի ընդերից ուղարկեցի Հայաստան, անհամբեր սպասում եմ, որ գնամ կարդամ։ Եվ իր ուսումնասիրությունները կարդալուց հետո հասկացա, որ ինքս փյուրքում հալածվել է կուսակցությունների կողմից, իսկ Հայաստանում հալածվել է կոմունիստների կողմից, եւ բոլոր կողմերից հալածված մարդը ուղղակի տիեզերք է, ամբողջական անհատում տիեզերք է, եւ խորդ կտամ բոլորին, կարդացեք հայության կոչումը, հայուն Հիսուսը, Իսպանիա գրքից 6-րդ գլուխը, որ բարի մասին է, ահռելի անհատակ մարդ է, անհատակ տիեզերք է իրականում, եւ ծաղր է, վիրավորանք է, կամ հենց մենք պարտվում ենք այն ժամանակ, որ այդ տեսակ մարդուն չգիտենք։ Մենք պարտվում ենք, երբ որ հասկանում ենք, որ այդ մարդը խտացված իմաստություն է, դարերի խորքից եկող քո ազգի իմաստությունը, բայց դու իրեն ասում ես, էսի կապիտալիստ է, դրան չընդունեք, գրողների միությունն էլ չեն ընդունել սովետական միությունում։ Դիմակ երկու տեսակի Զարյան ենք ունեցել, մեկը մեկից տարբեր, չէ՞։ Այն նաև Զարյանը լինի։ Մենք որ ունենք, չունենք Բաքվում Չարենցի գերեզման։ Այո։ Եվ հատված կյանք ունենք Բաքվումցի եւ Չարենցի։ Պիտի երախտապարտենք Նաիրի Զարյանին, բայց նա իրական ազգանունը Զարյան չի, նրա ազգանունը Եղիազ Զարյան է։ Այո։ Իսկ սա իրականում Կոստան Զարյանը Շամախեցի հայազգի ցարական բանակի գեներալի որդի։ Ահա, թույլ տվեք ձեզ վերադարձնել քաչին, եթե ցանկի խոսենք։ Դուք նաև զբաղվել եք բանահավաքությամբ, այցելել եք տարբեր Հայաստանում շրջաններ եւ գրեք առել պարեր, հա՞։ Եվ արդյոք դա ամփոփվել է ձեր գրքում եւ այս գործընթացը ինչ փուլում է գտնում։ Պիտի ասեմ, որ ոչ միայն Հայաստանում, այդպես որ ասեցիք, Հայաստանի տարբեր շրջաններում, ցավոք սրտի այսօր Հայաստանի սահմաններից դուրս Ջավախ, իմ ծննդավայր Ախծխա, Ախծխայի բոլոր գյուղերը, Արցախի բոլոր շրջանները, Արևմտյան Հայաստանում որտեղ որ ենթադրաբար ծպտյալ հայեր կան, նաև համշենահայեր, որոնք իմ ընկերոջ Նարեկ Հարությունյանի հրավերով Թուրքիայից ներկայիս եկան Հայաստան Վովա խմբի այդպես կատարումներից եւ իրենց բլուլահարի խավալ նվագող Ռեմզի թաթարից գրառված բարեր, մինչև Բեյրութ, Անչար, Պարսկահայք եւ մինչև այնտեղ որտեղ գտնվում ենք, Ֆրեզնոից սկսած մինչև Լոս Անջելեսով Դեյտրոյդի մարդկանց հետ միայն հեռախոսազանգեր եմ ունեցել, հեռախոսազրույցներ, որոնք ծայնագրել եմ, պահում եմ, բայց նաև Բոստոն, Նյու Յորք, Նյու Ջերսի, Ֆիլադելֆիա, հույս ունեմ դեռ այդ թելի կծիկը վերջին չի հասել, եւ թելը հակառակ, թելի կծիկը հակառակ կծկել եւ ամբողջը հավաքել է պետք։ Իսկ ամփոփվել են ինչ-որ տեղում։ Որոշակի ամփոփումներ կան տարբեր բաներում, աշխատություններում եւ հայ իրականության մեջ առաջին DVD բարուսուցը, որ Հայասպետի ժամանակ, երբ որ խաղի ժամանակ հայ իրականության մեջ առաջին անգամ հրապարակավ ներկայացվում էին բարերը, բավական չեն, նաեւ ներկայացում են այդ բարի ցակումնաբանությունը, որ տարածաշրջանից է անունը, ինչ է նշանակում, ինչ ծեսի մաս է եղել։ Մենք ունեցել ենք հատուկ բարեր, որոնք տարին մեկ անգամ էր կարելի բարել, եւ հակառակը պղծում էր։
Մենք ունենք աստվածասնապար, որ պիտի պարվեր միայն աստվածասնատունին և միայն սրբված տեղերում, այդ ժողովրդի լեզվով ասած, սրբված նշանակում էր մեռանով օծված տեղ։ Դա մաքսիմում կարող էր եկեղեցու գավիթը լինել կամ եկեղեցու բակը, եկեղեցու ցանկապատից դուրս արդեն սրբապողություն էր համարվում, որտև այնտեղ, որտեղ մարդը կարող էր կեղտոտել կամ կովը կեղտոտել, կամ ինչ-որ մեկ աղբ տապել, այդտեղ չէր կարելի դա պարել։ Սկսած այսպիսի սրբազան իրագործումներից, չասենք, որ իհարկե հեթանոսական ժամանակ նաև մեյաններում պարվող պարեր, որոնք զուտ միայն քրմերը իրավունք ունեին պարելու, որոշ դեպքերում ասում են քրմական պարեր, որոշ դեպքերում ավելի գիտականորեն մեհենական պարեր մեյանների, այսինքն չհաշված այդպիսի բաները, նույնիսկ այդ տեսակն եղել, նաև մենք ունեցել ենք թաղման սկո ծեսի ողբի պարեր, Արցախում նաև մեր լուսաոքի ամենահայտնի ազգագրագետ Լևոն Հարությունյանից գրառել ենք նաև իր հիշատակումները, ես անձամբ գնացել եմ իրենց տուն Մարտունու շրջանի Աշան գյուղում, և ինքը հիշատակում էր, որ պատմեց, որ երբ ինքը 10 տարեկան էր, հայրը երիտասարդ մահացավ, և իր 3 հորակույրը դագաղի շուրջ պարում էին կոծապար, երբ որ հարցրի ինչ է կոծապար, ասաց լացու կոծպարն է, կոծապար, այսինքն կոծելու, և գրեթե հայկական բնակավայր չի եղել, որ գերեզմաններում կամ հարող տարածքում պարահրապարակ չունենար, որտեղ թարս պարեր էին պարում հակառակ ընթացքով, և նաև վերջին նման նմուշներից Թիֆլիսում գրառված Վանո Խոչապեկյանի նկարները կան, կոչվում է Մարախլի պար, երբ որ տղան ամուսնանում է և հայրը արդեն մահացած է, իսկ այն ժամանակ չէր թույլատրվում առանց որորդնանքի պսակի տակ մտնել, այդպես ժողովրդական բառերով ասած, և տղան նախորդ գիշերը մթնշաղին դեպի լուսաբաց իր ընկերների և քավորի հետ միայն տղաներով և երաժիշտների, որոնք տխուր ոչ տխուր զուռնալ, դապ և դուդուկ, գնում են գերեզմաններ, և տղան պարում էր հոր գերեզմանաքարի վրա, իսկ ընկերներն ու քավոր գերեզմանի քարի կողքը, և տղան իր պարով ավետում էր իր որոշումը հայրական օջախը շարունակելու, և խոնարհումներով, շարժումներով նաև խնդրում օրհնանք, որպեսզի հայրը օրհնի իրեն պսակի տակ մտնել։ Իսկ այսպիսի այնքան բազմաշերտ ու այնքան լայն, այդպես ասենք, ծիածանից ավելի լայն ներկապնակ ունի։ Պարոն Գինուսյան, գիտեմ, որ թաղման առողջության պարը դուք պարել եք նաև երջանկահիշատակ Կարեն Վարդանյանի թաղման օրը։ Նայեք, մի քիչ այսպես ավելի հստակ եմ, որտեվ նաև մեր պարախմբի լավագույն տղաներից Հարություն Ստեփանյանը, որ զոհվեց պատերազմում, իր թաղման ժամանակին ենք պարել, բայց իրենց պարագայում պարել ենք Երխուշտան։ Ինչու՞։ Որովհետև սկո թաղման ծեսի պարը պարում են բոլորի համար, պարել են բոլորի համար, բացի հերոսներից, և հերոսներին որպես մատնանշում իրենց առաքելության, իրենց հերոսականության, իրենց մեծարման, իրենց առաքելությունը կյանքի ցուցադրելու համար, որպես փառաբանում պարել են ռազմապար, այսինքն իր մասնագիտական պարը, և հերոսային եզակի երևույթն է, որին չեն սկացել։ Այսինքն ազգը, որը սկում է հերոսին, նահատակին պետք է սկալ, այն որ անիրավի ոչ անարդար կրվում, բայց հերոսին չեն սկում, հերոսին փառաբանում էին։ Դրա համար մենք փառաբանման պար ենք պարել, իրենց երկուսը էլ դագաղի դիմաց պարել ենք, և հետո նոր դագաղը տարել են։ Այսինքն այս տեսանկյունից ինքը շատ կարևոր խորհուրդ ունի, և մենք փորձեցինք Կարեն Վարդանյանի հետ դագաղի դիմաց առաջի անգամ պարելով, փորձեցինք վերացնել, պատերազմը դեռ չէր սկսվել այդ ժամանակ, փորձեցինք վերացնել այդ խորհուրդը, և ասել, որ հերոսին չի կարելի սկալ, ազգը, որ հերոսին սկում են, դատապարտված այլևս հերոսները չծնելու։ Հերոսը ամենաերջանիկն է, մանավանդ այն մարդը, ով կարողացել է իր հերոսացման, իր ոգեղեն ժայթքման գագաթնակետի վրա կնքել իր մահկանացուն, ինքը համահ է։ Ես հետագայում իմ ողջուն տղեր գրքի մեջ այդպիսի մի երկտող գրեցի, տղերքին նվիրված, ով համահացել է,
Հեգնել էի մարդկային տեսակը չէ, բայց այն ամենայնիվ կուզեի կյանքում մեկ անգամ հեգնել, հեգնել երբ մահն այցի կգա, նայել մահվան աչքերի մեջ և հեգնել մահը, այդպես է ծնվում անմահությունը։ Կարծում եմ այդ պարը կարելի նվիրել միայն նրանց, ովքեր նայել են մահվան աչքերի մեջ ու չեն երկնչել ու հեգնել են այդ պահին։ Հեգնել են և իմանալով, որ հաջորդ քայլը մահն է, իրենք հատել են այդ սահմանը և վաստակել անմահություն։ Դուք ձեր պարի միջոցով նաև մեր մշակույթն եք ներկայացնում նաև նոր սերունդներին, ինչ է կարծում այս առումով Սփյուռքում, կարծում եմ հասկական աշխատանք կա կատարելու, ինչպես եք տեսնում այդ աշխատանքի իրականացումը։ Գիտեք, շատ դեպքերում մենք Սփյուռքում պառակտվածություն ենք տեսնում, բացի ուծացումից, երկու հրեշավոր բան կա, ինչպես և մարդիկ, Սատանան նույնպես երկու ոտք ունի, և այդ Սատանան մեկը պառակտումն է, մեկը ուծացումը։ Եվ այս տեսանկյունից ազգային մշակույթը երկուսի դեմ էլ պայքարում է, որտև ավելի հզոր գործիք ինքնաճանաչման, քան սեփական մշակույթն է գոյություն ունի, միանշանակ ամենամեծ հայը հայոց պատմության ընթացքում, դա մեզ ռմբաշտոցն է և դա աներկբայ է, դա մեր ինքնությունն է, բայց պիտի գիտակցենք, որ նույնիսկ միտքը, որը գիտակցական ձևով է դրվում, հաճախ երեխայի մոտ կարող է բլոկ դրվել, կարող է արգելափակվել, երբ որ հասկանում է, որ իրեն փորձում են ձևափոխել, ինքը սկսում է դրա դիմադրել, անգամ եթե իշահ իրեն է, որտեվ եթե շատ նրբանկատ չես, որպես մանկավար, ինքը կարող է հակադրվել։ Բայց հատկապես պարարվեստը, որը շարժում է ինքնին, շարժում է հետադարձ կապով, շրջանցելով գիտակցությունը, ազդում է ենթագիտակցության վրա։ Եվ շատ հաճախ մենք տեսնում ենք մի բան, որ երեխան չի էլ գիտակցում, բայց ինքը ձևափոխվում է, որտև իրեն հղկում է շարժում։ Այսինքն այս տեսանկյունից ինքը ահռելի նշանակություն ունեցող մի բան է, որտև երեխային պետք չի ասել, այ դու խելոք, պիտի լինես, այ դու ուշին, պիտի լինես, պիտի սորս, բայց իրա մարդկային տեսակից շարժու ձեմը վեհ, ասնվական, խրող, ասենք ինքն իշխան, այդպես այն շարժումները, որ դրվում է պարարվել ճիշտ ազգային պարարվեստի մեջ, ճիշտ ազգային պարարվեստի միջոցով, երեխային դարձնում է այնպիսին, որ ինքը չի կարող պատակ լինել, ենթակա լինել, ստրուկ լինել, նշտե ասում էր, ես ոգում արդեմ, և որպես այդպիսին անպիտան ցանկացած տեսակի պաշտոնավարման, որն իրենից ենթակայություն է պահանջում, ոգու մարդուն վայել չէ քաշկալ անգամ Աստծո ետևից։ Այսինքն դաստիարակում են տեսակը ճիշտ ազգային մշակույթով, ճիշտ ազգային պարարվեստով, դաստիարակում է այն տեսակը, որը ոչ մեկի ետևից քաշեկող չէ։ Պիտի հիմա մի փոքր քարս գցեմ միությունների, կուսակցությունների պոստանը, հաճախ մի փոքր հիմա ավելի բարվոք վիճակ է սովետական միության քանդվելուց հետո, բայց այդ պառակտումը նաև սնուցանվում է, հիմա էլ սնուցանվում է օտար գործակալություններով, երբ որ մենք երեքս ենք, մենք ասում ենք, չէ, իրա, գիտես, ինքը այնքան էլ քեզ հետ չի սիրում, քեզ այդպես զգուշ եղի, և երեքիս պառակտում են այն, ինչ մենք երեքով միասին նոր հաղթա, անհաղթարելի ուշ կդառնանք, և բոլորը հասկանում են, որ համախմբված ազգը ուղղակի անդիմադրելի ուժ է դառնում, և դրա նախապայմանը դա ինքնաճանաչությունն է, սա Լեռնահայաստանի զինանշանն է, շուրջը նժդեի բարեն են, սահման չի դրված ինքնաճանաչ անհատի հոգեկան ուժերին։ Այսինքն ինչ է պետք անել, ինքնաճանաչ սերունդ դաստիարակել, և եթե ես ինքնաճանաչ եմ, իմ ծնողները ինչ-որ կուսակցունից են, ձերը այլ կուսակցունից, ինքնաճանաչ երկու հայն էլ նույն հայն են, նույն տեսակը, և ոչ թե օտար գաղափարների բսկտված ինչ-որ մասնատված ինչ-որ երևույթներ, որոնք փորձում են իրար դեմ պայքարել, ոչ թե իրար դեմ է պետք պայքարել, այլ պետք է իրար հետ պայքարել օտարի, օտարամոլության, օտարազդեցությունների դեմ։ Դերևս Ռաֆին ասում էր, որ հնարավոր չէ սիրել հայրենիքը առանց այն ճանաչելու։ Ես կարծում եմ, որ դա մի երաստիճան
ընթացքի, որ հայրենա ճանաչ, հայրենա սեր և ապա հայրենա տեր։ Կեղծ են սերը, որը հիմնված չէ իրական ճանաչելության, որ եթե դու չես ճանաչում, չես կարող սիրել։ Դա էգոիզմ է, դա դու քեզ ես սիրում, փորձում ես այդ ինքնասիրահարվածությունը ներկայացնես ազգային ինչ-որ խողովակի տեսքով, ազգային շպարի տեսքով։ Եթե դուք սիրում եք ինչ-որ մի բան կամ ինչ-որ մեկին կամ ինչ-որ մի երևույթ, դուք իրեն հաստատ անտեր չեք թողնի, չէ՞։ Այսինքն կեղծ է հայրենասիրությունը, որը չի վերածվում հայրենատիրության։ Եթե ձեր մոտ բացարձակ ոչ մի զգացողություն կամ պատասխանատվության զգացում չկա դեպի հայրենիքը, դեպի ինքնությունը, դեպի մշակույթը, դեպի ձեր երկիրը, դեպի ձեր պատմությունը, շնորհակալ էլի կեղծ է ձեր հայրենասիրությունը։ Կարնա կակավագրերին, հա՞, այո, այո, պարի այդ համակարգային ծրագրի, ինչու կակավագիր։ Համակարգը ես չեմ ստեղծել, համակարգը Պարկասո 1940 թվականին ստեղծել է Սերբույլիսիցյանը։ Պիտի այդպես ազգային լոպազությամբ ասեմ, որ ամբողջ խորհրդային միությունում դա միակ գրահարման համակարգն է եղել, և 40 թվականին Մոսկվայում տպագրվել է 3000 տպականակով, շատ փոքր, ամբողջ սովետական միության համար 3000, սովետի ժամանակ, պատերազմից հետո, նույնիսկ ասենք Երևանում մենակ Հայաստանի համար Թումանյան, Չարենց, Սևակ 50,000-ից պակաս տպականակ չկար։ Որ պատկերացնեք, թե դա ինչ է 3000-ը։ Եվ ի ուրախություն մեզ ասեմ, որ բավականին ճշգրիտ և հանճարեղ ստեղծված համակարգ է։ Մենք տարիներ առաջ ինստիգետ կազմակերպության հետ նաև դրա համակարգչային ծրագիրը ստեղծեցինք, որն էլ կոչեցինք կակավագիր։ Իրականում Սերբույլիսյանը փորձել է ավելի համամարտկային հնչեղ անուն տալ, և ինքը կոչվում է կինետոգրաֆիա իր համակարգը, որտև կինետո, կինեզիս, այսինքն շարժում է նշանակում, գրաֆի, գրաֆիա կամ գրաֆիկա նշանակում է գրել, նկարել։ Այսինքն սա շարժումների ֆիքսելու համակարգ է, ոչ միայն բարերի և ոչ միայն հայկական բարերի, այլ ընդհանրապես շարժումը ֆիքսելու ինչ-որ համակարգ։ Հետագայում ինչի մենք եկանք կակավագրին, որովհետև կակավել բառը, բայը, դա գրաբարում պահելու հոմանիշն է։ Այսինքն մենք ուզեցինք մի քիչ ավելի հայկական բրենդավորում տանք, որպեսզի մարդիկ, իսկ վստահ, եթե մեզ լսող մարդիկ, չգիտեմ, հնարավորություն ունեցող մարդիկ աջակցեն, այս համակարգը ավելի ինքը տեղից էլ սովետական միությունում գրառել են միայն այս համակարգով, որտեղ այլ չի եղել։ Այս տեսանկյունից այդ դպրոցի ներքո ստեղծել ենք կակավագիր նախագիծ և ավարտական դասարների երեխաներին և արդեն շրջանավարտներին այդ դպրոցի սովորեցնում ենք այս համակարգը, և արդեն 10-ից ավել երեխաներ այդ համակարգին տիրապետում են, և կարող եմ վստահ ասել, որ 3-4-ը հաստատ ինձ չեն զիջում, և վերջին Լիսիցյանը, որ ինքը հիմնադրել է այս համակարգը, կուզեի անպայման իր դեմքը երևար, Սրբույլ Լիսիցյանը, որ հիմնադրել, ինքը ընդամենը 2 պար է գրառել այս համակարգով ավարտուն տեսքի, ինքը 1000-ից ավել բառեր է գրառել, բայց մնացած ձայրագիր կամ տպագիր վիճակում են, իսկ այս համակարգով գրառել ընդամենը 2 բառ, վերջինը տպագրվել է իր աշխատությունների երկրորդ հատորում 72 թվին։ Ուղիղ 50 տարի անց 22 թվականին մենք 10 բառ արդեն հրապարակել ենք անցած տարի, և հիմա ևս 15 բառ այս վիճակի, կիսա ավարտուն վիճակի, և այս տարի Սրբույլ Լիսիցյանի 130-ամյակն է հունիսի 27-ին, և մենք պարտավորվել ենք հունիսի 27-ին ևս 15 բառ իր ծնունդին հասնել այս տեսքի բերել։ Եվ այս տեսանկյունից կարծում եմ ահռելի առաքելություն կա, գոնե ազգի համար կարևորագույն բառերը, ամեն տարածաշրջանից 2-3-5 բառ գոնե այս տեսքի բերել սկզբի համար, որտեղ ինքը ոչ միայն պահպանվում է, այլ նաև ճշգրտում է, ինքը նաև ունի հստակ ճշգրտություն, և այստեղ ինքը գրել է ոտնաթաթը քան հիվանդակի չափով է, ոտքի ազդրը ինչ կան, հիվանդակի գլուխը ինչ, այսինքն ինքը դրված է համաչափ, եթե աջ ոտքով քայլ է արվում ուսերի չափով, դա 1 հիվանդակ է, եթե
քայլ արվում առաջ, ուրեմն հաջորդ վանդակի մեջ պիտի նկարվի եւ այն, այսինքն դուք այդ դեպքում կարող եք նույնիսկ մաթեմատիկական ճերգրտությամբ բարը վերականգնել եւ վերևում նոտաներն են եւ ռիթմիկիցը, որ ամենաբարդն է գրել, որտեւ ամեն երաժշտական տակտի ընթացքում 4, 5, 7, 10 նոտա կարող է հնչել, բայց եթե այդ բարային տակտը մեկ քայլ պիտի ունենա այդ նոտաներից որտեղ անել շեշտվող նոտայի վրա, որը եւ այլն, այսինքն այդ հստակեցնում է նաեւ բարակայլը, ասենք Կարնո Քոչարյան, որ այստեղ էլ արդեն շատ տարածված է, դա Լիսիցյանի գրառումներից վերականգնել, ես եմ վերականգնել 20 տարի առաջ, 20 տարուց ավել, եւ այնտեղ ասում եք դարարարարիրի դամ դամ դիրի դամ, ինքը բոլոր մնացածը առաջի տակտ նոտայի վրա է, տարարարա տիրիդամ ռանդարատամ, վերջկայլ վերջնոտայի վրա, եւ տարբեր բառում կարող է տարբեր մոտեցում լինել։ Այս տեսանկյունից բավականին լուրջ գիտություն է եւ անհրաժեշտ։ Հետագայում իմ ընկերները օգնեցին, այսպիսի տրաֆարետներ ստեղծեցին, որպեսզի ճշգրտումն էլ պահենք, որտեւ եթե դուք նստեք ու հատիկ-հատիկ գծեք եւ ահա որ ժամանակատար է, եւ իսկ կոմից ինքը անհավասար է լինելու, որտեւ ոնց էլ անեք, մի քիչ մի միլիմետրի կեսի չափով էլ անցնեք, մեծ ու փոքր ոտքեր կունենաք։ Այս իմ գյումրեցի ընկեր լեռնագնաց Հրաչ Մակարյանի ջանքերով եղավ, իր օգնությամբ միասին նստեցինք, նախագծեցինք չափերը եւ այլն։ Ինքը այն մարդն է, երկու լեռնագնացներից մեկն է, ով Շիրազից իր տը բարձրացրեց Արարատի գագաթին թաղեց, որ ազգը պիտի իմանա իրենց մեծերին, ցավոք չգիտենք մենք դե այդ նվնվացող, չգիտեմ, պնթացող երկիշներին գիտենք, ասեմ, որ մինչև աշուղության ներդրումը հայ մշակույթ, հայ տղամարդուն արժանապատվությունի ցածր էր անգամ իր դժբախտ սիրո մասին նվնվալ, այդ նա սենց բաներ հայկական, նույնիսկ դժբախտ սիրո մասին հայ տղամարդը կատակի միջոցով է ասել, կատակերքով է ասել, ոչ թե նվնվացել իր դժբախտ սիրո մասին, որ իր արժանապատվությունից, իր ասպետական տեսակից ավելի ցածր է։ Եվ հիմա արդեն ավելի կատարյալ տարբերակն ենք ստեղծել, էլի գյումրեցի մեր ավիոմոդելիզմի խմբակի ղեկավար Խաչիկի աջակցությամբ, այնպես որ առելի աշխատանք կա անելու, եւ այսպես տասնյակ բարեր, հարյուրավոր բարեր, հազարավոր բարեր, որպես համեմատություն ասեմ, որ քաղաքակիր Եվրոպայի սրտում ապրող հոլանդացիների հետ, գիտնականների հետ, որ խոսում էի, հարցրեցի, թե ինչքան բար ունեն գրառված եւ արդյոք ունեն համակարգ, ասեց համակարգ չունենք, բայց շատ ուշ սկսեցինք գրառել բարեր, ասում եմ ուշ ինչքան, 1900-ին, եւ այսինքն դարից ավելի, դրա համար ընդամենը 20 բար ենք կարողացել գրառել, իսկ մենք համակարգը ստեղծել ենք 40 թվականին հրապարակվել է համաշխարհային պատերազմից, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո 50-ականներին նոր սկսվել է, այսինքն կես դար հետո, բայց Լիսիցյան ինքը տարբեր հաշվարկներով 1000-ից ավել, մոտ 2000 պար մենակ ինքն է գրառել, իմ գրառած պարերը առնվազն 200-ն են, մի քիչ ավելին գիտեմ, մոտ 300 չափ, որտեվ այն ինչ որ ես իմ աչքով որպես հետազոտող տեսել եմ, 200-ից ավելի, բայց նաև ուրիշների հետազոտությունները, ուրիշների վերականգնած բարերը, այսինքն ահռելի նյութ, հասկանում եք, մեկ ազգի համար, իսկ հաստատ հոլանդացիները ավելի քանակով էլ մեզ չատ են, ցեղասպանությունն էլ չեն ապրել, բայց հասկանում եք գանձարանը, որ սա համաշխարհային հարստություն է, եւ ընդհանրապես պետք է գտնել ձեւ աշխարհին ներկայանալի դառնալու համար, որովհետեւ այն ինչ որ կա այս համակարգի մեջ, վստահ աշխարհին է պետք, այն ինչ որ մենք կարող ենք տալ աշխարհին, իրենք չունեն եւ չեն կարող ունենալ, եւ ինչ որ ես հիմա ասեցի, մեկ դրամ պետական գումար չկա մեջը դրված, եւ երբ որ դու բացատրում ես, որ տաքսի էլի լավա, 5 տարի հետո էլ նկարես, էլի լավա է, տաքսին էլ լինելու է, լավան էլ լինելու է, բայց այն բարը, որ ես որ չգրառեցի, տատիկը իր հետ տանելու գերեզման, ես էջ միածին բարը, որը երկրագունդը արևի շուրջ պտտվելու տարեկան ցիկլի
ամբողջ մեկնությունը եւ արևի փառաբանման մի հզոր մշակույթ է, գրառել եմ 95 տարեկան տատիկից, որը նստած էր աթոռի վրա, նստած ցույց է տվել։ Պատկերացրեք, երջանիկ պատահականությամբ ես չգտնեի հանկարծ այդ գյուղ եւ չգտնեի այդ տատիկին։ Ինչու՞ այստեղ նշենք նաեւ Ֆրեզնոյից այդ պապիկին, ում հետ մասին խոսեցինք մինչեւ եթերը։ Ձեզ մոտ այստեղ Լոս Անջելեսում ապրում է Թոմ Բոզիկյանը, որ 85-ը լրացել է եւ մեծ ահռելի նյութեր ունի կուտակած։ Ֆրեզնոյի մերձակայքում ապրում է Ռիչարդ Հակոբյանը, որը ուդահար է եւ շատ տարբեր գործիքների հետ իրապետում, նաեւ որոշակի բարերի եւ հատկապես բարեղանակների հայկական Գերի եւ Սյուզան Լինցինայանները Բոստոնում հայկական թանգարանում են աշխատում ահռելի 100-ից ավել 150 բարեր ունեն գրառած։ Ռապկևյանը կա, Անուշյանը մահացել է, Նվարդ Համբարյանը մահացել է, որոնք բարագետներ են Նյու Յորքից։ Հիմա Նվարդ Համբարյանի աղջիկը կա, Անուշյանի սանը կա, Ռոբերտ Հարությունյանը, որ շարունակում է իր գործը Դետրոյդում, ապրում է Խաչիկ Ղազարյանը, որը ֆանտաստիկ երաժիշտ է, փողային գործիքների եւ բոլոր մեղեդիների տիրապետող Ֆոսպիկյանների ընտանիք կա Նյու Յորքում, որոնք 10 թեյփ բարեղանակներին հրապարակել։ Եվ այսպես կարող ենք դեպանի Բարսումյանի, Մել Բարսումյանի մասին չեմ խոսում, այսինքն այստեղ մի հատ ուղղակի այդպես շախտված մի օր խնջույքի ժամանակ կպարենք ու կասենք դե լավ։ Պարոն Գիտության, այսինքն երբ նշացինք Սփյուռքում, հա, ինչ լուծումներ եք տեսնում, գուցե հենց սկսենք դրանից նաև հայտարարենք, որ կա նման հնարավորություն, որ դուք կարող եք գալ այստեղ եւ որոշ ժամանակահատվածում ինչպես գնացել եք բանահավաքության Հայաստան եւ ինչպես նշեցիք այլ շրջաններ նաև գաք այստեղ եւ նույն իրականացնեք նաեւ այստեղ, ինչ են հարկավոր դրա համար, գուցե նաեւ արդեն բարձրաձայնենք այս մասին եւ գտնենք ձեր միասին։ Ահռելի նյութ կա, ինչպես ասեցի, եւ տարբեր հաշվարկներով մոտ 300-ի հասնող Ֆրեզնո, Լոս Անջելես, Դետրոյթ, Նյու Յորք, Նյու Ջերսի, Բոստոն։ Հիմնական այդպես աշխարհագրությունը դա է։ Եվ ամեն մի բանասացի մեղեդու նվագողի կամ նվագածուն, որը գիտի դա, կամ պարասացի հետ ուղղակի աշխատել է պետք, հանստել, ճշտել, հստակեցնել բարի ոչ միայն մեղեդին, այլ նաև հստակ երաշտական չափը, որտեղ շատ բան է փոխվում։ Չենք նույն մեղեդին 4/4 նվագես, թե 6/8 շատ տարբեր բաներ կստացի, կամ լիքը բարեր կամ, որ 4/4-ով սկսում են 6/8 են դառնում, եւ նա բոլովին ուրիշ բան ունի, հոգեկերտված նա ուրիշ։ Բայց այս ամբողջը կարծում եմ, որ 2 մաքսիմ 3 ամսում կարելի է այսպես ամեն բնակավայրում ամեն մի հետ գրողի հետ 1 շաբաթ 2 շաբաթ աշխատել, կախված իր ունեցած այդպես հարստության չափի։ Եվ 2-3 ամսում Ամերիկայից հեռանալ եւ 1 տարի տեխնաջան աշխատելուց հետո լուրջ գիտական աշխատություն կատալոգի տեսքով, եւ եթե այդ ամեն ինչը ուղեկցվի 1 օպերատորով, դա կարող է հետաքրքիր ֆիլմ դառնալ։ Եվ այս բարագայում ընդամենը, բացի նրանից, որ 300 պար է, այդպես եթե համեմատենք, որ հոլանդացիները 20 պար ունեն, մոտարպես պատկերացնենք 15 հոլանդիայի չափ պար կա այստեղ։ Բայց մի ուրիշ կարևորություն կա այս ամենի մեջ, որ սովետական պարարվեստը ուղղակի սովետական ժամանակ հայկական պարարվեստը խցկվեց գաղապարները սովետահայ, սովետական մշակույթի, սովետական պարարվեստի խորոգրաֆիկ բանի մշակույթի գաղապարների մեջ։ Եվ դուք նշեցիք, որ կորցրեց իր առաքելությունը հայ պարը։ Հաշնակ, հիմա նայք, եթե այս չափի մեջ պետք է մտցնենք, բայց ձեր գիրքը ավելի մեծ։ Ինչ պետք է անենք, ինչքան խանգարող մասկա կդրում ենք, խցկում ենք մեջ։ Այսինքն սովետական միությունը թույլ է տվել հայկական բեմերում 3/4, 4/4, 6/8, 1/1 կարող է եւ նաեւ 2/4։ Մենք առաջի պարանմուշը, որ այստեղից տարանք, Գերի եւ Սյուզան Լիցինանյաններից, մեր քաղաքական գործիչ Ֆրեզնոյում, Լոս Անջելեսում ապրած
Ռաֆի Վանիսյանի միջոցով առաջ անգամ հայտնաբերեցինք իմ պապենական Էրզրումի խնամների պարը, որ 18 է։ Ետո առաջների շարք, թամզարաների շարք 9-8, լաս պարեր 7-8, բաներ, ջուրջնաներ 18, ճամփի պար 5-4, այսինքն մի հատ ահռելի տեսականի կա, որը քանակից զատ, որակի խնդրից զատ, նաև ինքնության հզոր մի հատ կրվան է, որովհետև ինքը բոլորովին դուրս է նրանից, ինչ որ պահպանվել է սովետական ժամանակ, սովետը ուղղակի սպանել է, երկրորդ արդեն մշակութային ցեղասպանությունը կատարվել է սովետում, ինչպես դուք նշեցիք, Չարենցի գլուխն են ջարդել, Բաքունցին են սպանել, Նրդեհին են բանտում սպանել, Կոմիտասին, որ Սփյուռքից բերին, Բերյան հայտարարվեց, որ ամեն տերտերի համար փող չենք ծախսելու, որ թաղում կազմակերպենք ինչ-որ տերտերի։ Այսինքն, այս պետք է հստակ հասկանալ, որ դա նաև պարարվեստում էր, այսինքն այդ վերաբերմունքը ազգայինը ոչնչացնելու, ինքնաճանաչումից շեղելու, այդ ամեն ինչը նաև պարարվեստում է եղել։ Եվ այս տեսանկյունից վստահաբար պիտի ասենք, որ շատ-շատ ահռելի կարևորություն է այն, ինչ որ այստեղ կա, եւ դա ամերիկահայ կարևորություն չի, այլ հայկական պարարվեստի նախ եւ առաջ ամբողջ աշխարհագրությունը պատկերացնելու, երկրորդիվ իրական ինքնատիպ հայ մշակույթը գտնելու, որովհետեւ շատ դեպքերում մենք այդտեղ ինքնատիպությունը կորցրել ենք։ Երբ որ ձեզ տրվում է շարժումը, որ ենթագիտակցական դաշտում է, եւ նաեւ վերլուծված մատուցում է, թե ինչ խորհուրդ ունի այդ շարժումը, երբ է արվել, ինչպես է արվել, այսինքն գիտակցականն ու ենթագիտակցականը ձուլվում են իրար, երբ որ ոչ միայն արդեն ճշգրիտ գիտես անել այդ շարժումը, այլ գիտակցում ես, թե ինչի համար այդ շարժում, ինչ են հայ բարերը դռնում վերև, ամենակարևոր բան, ինչի տրիչքներ եւ ինչի հարվածներ գետնին, շատ պարզ եւ հանճարեղ մեկնաբանություն կա մեր նախների հավատալիքներով, երկնքում ապրում են հայոց աստվածները, երկրի տակ անդերաշխարհում ապրում են չար ոգիները, չար ուշեր, հռոմեական Այդա աստվածուին, որ անդերաշխարհի աստվածուին էր, այսինքն բոլոր պարերը, որոնք թրիչքներ ունեն, դա մարմինը մարմնի միջոցով հոգին առաստված տանելու գաղափար ունի, եւ բոլոր հարվածները, որ տեղում են գետին, դա չարխափան բնույթի շարժումներ են, կամ ամբողջական պարը չարխափան է, փափուրին փապարաբար նշանակում է հարվածել, դասական չարխափան պար է, այսինքն հարվածում են չարի գլխին, որպեսի չարը անդերաշխարից գլուխը չբարձրացնի եւ չներխուժի մեր կենցաղ եւ մեզ թողի հանգիստ մեր կենցաղը վարելու, մեր կյանքը շարունակելու, եւ մարդը ապրում է Աստծո եւ Սատանայի միջեւ, երկրի այդ վրա մարդիկ ապրում են Աստծո եւ Սատանայի միջեւ, եւ նրանցից ամեն մեկը փորձում է իրենը դարձնել, բնականաբար մեր կերպ աստվածային է, եւ մենք անընդհատ ժամանակ առ ժամանակ թռնում ենք Աստծո նախախնամությունն ու բարեհաճությունը վայելու համար, եւ մարմինը մարմնի միջոցով հոգին տանում ենք առ Աստված։ Այսինքն այս ամեն ինչը փիլիսոփայություն ունի, այս ամեն ինչը նշանակություն ունի, այդպես չէ, որ քայլեցինք, եկեք մի հատ է թռնենք, քայլեցինք, մի հատ է հարվածանենք, այդ ամեն ինչը ոնց որ ասենք, որ դուք խոսում եք կամ երգում եք, ամեն բառ իր իմաստն ունի։ Շատ լավ, այսինքն նորից գալիս ենք ինքնաճանաչման կարևորությանը, ինքնության ճանաչմանը, եւ այս առումով դուք նշեցիք, որ մենք համաշխարհային կանոն ունենք, տալ արժեքներ ունենք, սակայն կարծում եմ պետք է սկսենք մեզանից, եւ Սփյուռքում այս խնդիրը կա, եւ գուցե նաեւ մեկ այլ, հա, նաեւ համատեղ ծրագիր լինի, որ դպրոցների միջոց, դպրոցներում սա դառնա նաեւ պարտադիր առարկա, մեր պարը, եւ այնտեղ մատուցավին ձեզ դասական ծրագիրը, որպիսի մեր մանուկներին կրթենք։ Մենք երկար պայքարել ենք, եւ Հայաստանում դա արդեն 430-ից ավել դպրոցներում, մոտ 440 դպրոցում, իսկ միջին հանրակրթական դպրոց, հիմնական դպրոց, մինչեւ 9-րդ դասարան 1000-ին չի անցնում դպրոցների քանակը, այսինքն գրեթե կեսը արդեն ազգային երկու պար առարկա է անցնում, եւ սա էլ պիտի շատ կարևորենք, որ ազգային երկու պար, որովհետև Կոմիտասը հատուկ շեշտում է, որ մեր մշակութային ինքնությունը պարերկային ժանրի մեջ է, եւ հայ մարդը միշտ իր պարը ուղեկցել է իր երկեցողությամբ,
Եվ եթե դա այդպես չի, դա այդպես չի եղել հիմնական մեծ քաղաքներում եւ դրան հարուստ շատ մոտ գյուղերում եւ դա էլ որպես առաջընթաց չի կարելի դիտարկել սա կոմիտասի մեկնությունը։ Այսինքն այս տեսանկյունից Հայաստանում արել ենք եւ կարծում եմ որ իհարկե Սփյուռքում էլ շատ ցանկալի է եւ դա շատ դյուրին կարելի լուծել ընդհանրապես Սփյուռքից ամեն համայնքից կամ ամեն դպրոցից մարդիկ հրավիրել կամ եթե մեծ համայնքներ են շատ դպրոցներ կան մասնագետին հրավիրել այդ համայնք եւ ասենք 1-2 ամսվա դասընթացներ կազմակերպել այդ տեսանկյունից ինքը բարդ խնդիր չի եւ բոլոր մեղեդիները կան Եվ 2012 թվականին որոշում կայացվեց, 13 թվականին ծրագիրը մշակեցինք, ծրագիրի հեղինակը ես եմ եւ պատասխանատուն ես եմ ներդրման եւ ասեմ, որ 24-24 բարեն հասնում, որից 12-ը բարերքեր են, որ ինքը երեխան եւ երկում է եւ բարում է, եւ բոլոր բարեղանակները, բոլոր երկերի մինուսները եւ բոլոր երկերի պլյուսները, դա Կարինի Եվ Կարինի փոքրերի խմբի մանկապատանեկան ծովակ խմբի արված աշխատանքն է, որը անշահախնդիր առանց 1 դրամ հատուցում ստանալու մտնում է ներկայումս 440 դպրոց։ Այսինքն սա ահռելի առաքելություն է եւ այնպես չի, որ մենք Սփյուռքին չենք տա։ Հակառակը մենք կարծում եմ, որ հակառակը մենք ենք, եթե ուզում ենք ապրենք որպես ազգ, Ոչ փուրքը կարող է առանց Հայաստանի ապրել, ոչ է հակառակը։ Այնպես չի, որ մենք ասում են, դե որ մենք չլինենք, այլ դուք երկու կողմն էլ այդպես անհամեստորեն մտածում են։ Եթե անդունդի վրա ճոճանակ կա, այն որ ճոճում է երկու կողմը, մի կողմի չլինելը, երկուսն էլ անդունդ են գնալու։ Եթե չլինի Հայաստանը նույն ձև կործանվելու է Սփյուռքը։ Այսինքն պիտի հասկանանք, որ զուգահեռ անընդհատ իրար օգնելով, իրար սատարելով պիտի վերև բարձրանանք եւ միանշանակ այդ ամենի առանցքում այդ հավասարակշռությունը պահողը դա ինքնությունն է, ինքնաճանաչումն է։ Ներդրեի բարերը կուզեի ասել բոլոր նրանց, ովքեր կփորձեն աջակցել որպեսի գոնե, եթե ոչ հայ հայոց բարի ավետարան, որ սկսել ենք նախաբանը գրված է, որ բոլոր կանոնները, բանաձևերը հստակեցնել է պետք եւ հոգեվոր ասպեկտը այս բարվեստի։ Նաեւ ամերիկյան այդ ամբողջ 300 բարը, որը ամբողջացնելու եւ ինքնատիպությունն է վերականգնելու հայոց մշակույթի, որը ենթագիտակցական շերտով ինքնության վրա ազդող երևույթ է։ Այս տեսանկյունից նշդեր շատ հետաքրքիր միտքի ասում, երբ ոսկե քսակ հայը թեկունք չդարձավ ոսկե գրիչային, Ոսկե գրիչ հայի խոսքը լսելի չեղավ աշխարհին։ Ոսկե քսակ հայրին կուզեի ասել, որ քսակը չի, որ բարձրացնում է հասակ, այլ ներքին ինքնությունը, զորությունը, իլույս, այսինքն լուսավորյալ մարդիկ են ազգի հասակը բարձրացնում եւ ինքները ձեզ կարող եք ավելի լուսավորյալ դարձնել եւ խավարի դեմ մարտնչել, օգնել նաև այն մարդկանց, ովքեր խավարի դեմ են կռվում, եւ կարծում եմ, որ օգնել լուսավորյալ մարդկանց լուսավորելու ազգին։ Շատ հաճելի է, շնորհակալություն, որ մեզ հետ եք, ներ տղաբարում եք։ Շնորհակալություն։